Ուշադրություն դարձրեցիք ինչ արեց հանրապետության գլխավոր դավաճան թշնամի, թալանչի սրիկա պղծարարը Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի իբր բանակի զինանշանի վրա բակեց մասոնական նշան, որ հասկանում եք ինչ է նշանակում, 8 անկյուն աստղը, այսինքն խաչը հեռացրեց։ Ուրեմն անկախ նրանից, ինչ էլ որ խորհրդանշի 8 անկյուն աստղը նոր կտակարան, ոչինչը լինել չի կարող ավելի կարևոր, քան խաչը։ Ոչինչը խաչից կարևոր լինել չի կարող։ Սատանա Նիկոլը խաչը հեռացրեց, բայց տվյալ դեպքում կատարեց մասոնների հրանգը։ Նիկոլ Տականք Փաշինյանը, լինելով այդ մասոնական ամենացածր կառույցների շեստյորկան, կատարեց դրանց հրանգը։ Ես կասեի քմաճուկը, հերթական անգամ հեռացնելով խաչը, դա մասոնական նշան է, դա կեցը բանակի զինանշանի վրա, որպեսզի մասոնները հրճկվեն։ Տեսեք, էս մերն է, մեզ է պատկանում։ Հայաստանի Հանրապետությունը եւ դրա բանակը։ Պետական զինանշանի վրա սատանայական կիսամարդակ արարածները Նիկոլ Փաշինյան, Սուրիկ Կապիկյանը, կատարելով մասոնների քմաճուկը, դակում են մասոնական նշանը։ Այրեք, վառեք այդ պղծարարների։ Այն ալիքս YouTube-ի հեռացրել էր, որտեղ 9000 բաժանորդագիր կար։ Անգամ այս ալիքում արդեն 19 թվականից ուղիղ կոչ եմ անում ուղղակի ոչնչացնել, սատկացնել Սրիկա Նիկոլի։ Այո, ԱՄՆ-ից կարգադրել են, այդ տականք Թրամփը։ Ի դեպ, տեսեք, նա Ուկրաինային էլ էր ուզում հրամցնել Զելենսկուն, որ Զելենսկին ստորագրեր, որ բոլոր Ուկրաինայի բնական ռեսուրսները, հանքերը եւ այլն հանձնի ԱՄՆ-ին։ Այս բոզի տղեն Նիկոլը հանձնեց, վառեք, ինչքան կարելի է կոչեր անել։ Հայաստանի Հանրապետության ոչ միայն տարածքը Սյունի, այլ նաև ողջ բնական ռեսուրսները բոզի տղեն հանձնեց։ Դավաճան բառը խիստ բավական չէ բնութագրելու համար։ Բոզի տղա Նիկոլին ուղիղ թշնամի է։ Ուղղակի հիշեցնում եմ իմ ունկնդիրներին, մանավանդ այն պահից, որ են Կանադայի Գյոթե եկել էր, Նիկոլ Բոզի վաստակի հետ ոտնահարում էին Հայաստանի դրոշը, ես ասեցի, մեր, ուրեմն ամեն ինչ դա կանի։ Թե կես բառ սխալ եմ ասում, թքեք իմ երեսին։ 18 թվին ուրեմն սկզբից կոչ էի անում վնասազերծել լրբի վաստակ Նիկոլի, բայց վերջում արդեն եւ այս ողջ տարիների ընթացքում առ այսօր կոչ եմ արել ուղղակի սատկապատժել Նիկոլի։ Բայց լսես բան էլ ասեմ, էլի։ Հետո երբեմն հարցադրում եմ, բայց ինչու հայոց պետականությունները վերանում են, վերացան։ Որտեւ սենց բնակչություն է։ Չեք տեսնում, սրիկա դավաճան թշնամին հո միայն Նիկոլը չէ, տեսեք ինչքան սատարողներ ունի։ Բայց նողկալի ստոր դավաճան հայոց բնակչությունները արժանի էին պետականությանը։ Այսօր էլ հարցը նույն կերպ է դրված։